փակ սահման անվտանգության երաշխիքը, ավելի նույնիսկ կեղծ երաշխիքը, որովհետև փակ սահմանների արկայության պարագայում այն ամենայնիվ 100,000-ից ավել ըստ արգելքնատուների Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ մշտապես գտնվում են Թուրքիայում կամ գալիս են Թուրքիա, Արևելյանում, հա, եւ իրենց կեսական միջոցները հայտարարվում նաեւ Թուրքիայում արտաքին աշխատանքի միջոցով։ Եվ կարծես թե փակ սահմանը խոչընդոտ չի նրանց, որպես նրանք գնան Թուրքիա։ Հետևաբար մյուս կողմից էլ եւ ցերուտանները մարդիկ չեն մնա այստեղ։ Մենք չունենք այնպիսի փաստեր, որ այդ 100,000 մոտ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ահաբեկված են գտնվում այստեղ կամ նրանց ըստ ազգային պատկանելության հետապնդումների ենթարկվում։ Սահմանի փակվածությունը շահարկվում է, քան թե իրականում նա որևիցե նշանակություն ունի։ Եվ կարծում եմ, որ քան մեր այդ ճանաչողությունը նման տարբեր ուրեմն հանդիպումները լինեն բավական շատ, այնքան այն ուժերը եւ այն երկրները, որոնք շագրված են հայ-թուրքական սահմանի փակ լինելով, նրանց դերը կնվազի։ Սահմաններից վեր